Գադարելիություն, արդ գադարյալ եղեք դուք, ինչպես որ ձեր երկնավոր հայրն է գադարյալ, Մատթեոս 5:48. Գադարելակործվելու ընդունակ է յուրաքանչյուր մարդ արարած երեք միջոցով, ֆիզիկական, պարոյական և մտավոր. Մարդու երորյակ գադարելիությունը գոչվում է լուսավորություն, որն է հետևանք տասցերակության։ Լուսավորված մարդու նշաններն են ներտաշնակությունը և չափը։ Մեր սեփական օգուտն ըմբռնելով, մենք պետք է չանանք մեր կյանքը ենթարկել որոշ կանոնների, միշտ հսկելով և զսպելով մեզ։ Մեր կյանքը պիտի նմանի մի հանքավոր ոդանավորի կամ երգի, և մեր ամեն մի շարժում և խոսք և մտածմունք լինի հանքավոր և չափավոր։ Մենք այս բաները պետք է ստանանք տասթերագությամբ, որի դարերն են գրոն, գեղարվեստ և գիտություն։ Ի նկատի պետք է ունենանք, որ ամեն բան մեզ վրա դպավորություն է գործում՝ բնությունը, միջավայրը, մարդկանց շրջանը, ուսումը, այնպես որ տասցերագությունն է մեզ վրա գործված դպավորությունը։ Բոլոր դպավորությունների մեջ ղեկավար ճարտարապետ պետք է լինեն հոգևորականները, մտավորականները, պետական անձինք, գեղարվեստագետները, միահամուռ պետք է չանան մարդկանց տանել դեպի գադարելիություն տասցերագության միջոցով ցանկալի ուղղությամբ։ Գադարելիությունը պետք է սկսել միաժամանակ և անհատից և ընդհանուրից, որովհետև անհատը ընդհանուրի համար է, իսկ ընդհանուրը անհատի։ Մարդկությունը նախիր չէ, այլ պահկացած է գիտակից, ինքնուրույն, ինքնավար անհատներից, որոնց մեջ պետք է հիմնավորել ինքնագադարելակործման ծերներեցությունը։ Քրիստոս եկավ անհատն ազատագրելու, որով ընդհանուր մարդկությունը պշրեց ըստրգության շղթաները։ Ինչ սկանչելի պատկեր է, հովիվը թողնում է 99 ոչխարը և գնում է որոնելու մոլորված մեկ ոչխարին, և երբ գտնում է, դնում է իր ուսի վրա, բերում և խնդությունից հրավիրում է իր բարեկամներին ուրախանալու։ Հայրը, անարակ որ դու դարձի քալու առիթով, մորթում է բարարդիեզը և խնջույք սարկում։ Քրիստոս մարդկանցից վրընդված բորոդին ցերք է դալիս և բժշկում։ Նույն Քրիստոս աշակերտներին պատվեր է դալիս, թե քնացեք, քարոզեցեք ավետարանը ընդհանուր աշխարին։ Քրիստոս քարոզում էր ժողովրդի բազմության, բայց առանցին բացադրում էր ամեն բան աշակերտներին, որովհետև այդ ընդրյալ անհատների զարգացումը կարևոր էր հանրության համար։ Հրապարակներում սովորեցնող Հիսուսը առանցին զրուցում էր Նիկոդիմոսի և Սամարացի գնոջ հետ անհատը բրգելու համար։ Ուրեմն նա նվիրված է և ընդհանուրին, և անհատին։ Ուրեմն աշխատենք ձեր անհատական գադարելության համար այն համոզմունքով, թե դա հանուն մարդկության օգտին է։ Ընդհանուրը նպատակ ունենալով, մենք պետք է անհատներ որսանք, որոնց գադարելիության հասցնելով մագարտենք բոլորին, ինչպես Հիսուս Քրիստոս որոշ թվով ընդունակ աշակերտներ գրտելով, նրանցով հեղաշրջեց մարդկության պարոյական աշխարահայացքը։ Քրիստոս, որ ասում էր ձեզնից մարդկանց որսորդներ են պատրաստելու, նրա բուն նպատակն էր ընդհանուրը։ Հիշիր, որ քո հասարակական բարդքն է քո անձին և քո ընդրված գործի գադարելակործումը, որովհետև դու մասն ես ընդհանուրի։ Յուրաքանչյուր անհատ ինքն էլ ինքնագրտությամբ
պետք է բարաբի։ Գնում ես հասարակած աղոտքի եկեղեցի, հաջողությամբ քարոզ ես լսում, ուրեմն անցնաբես էլ բարդավոր ես ամեն օր Սուրբ գրկից խոգալով կարդալ։ Նույնը վերաբերվում է դպրոցին, համալսարանին, գիտության դիրանալուն, անպայման պիտի առանցնակի ինքնաշխատությամբ էլ շատ բան ձեռք բերես քո ինքնուրույն անհատականությունը զարգացնելու համար։ Այցելում ես մատենադարան, ընթերցասրահներ, պատկերասրահներ, թանգարաններ, քովելի է, բայց ինքդ էլ ունեցիր սեփական գրքեր, նկարներ և այլն։ Համերգ ես գնում, փորձիր ինքդ էլ երգել, սովորել։ Ծաղի ես սիրում, ինքդ էլ ունեցիր ծաղկանոց։ Գրոնով գլինես բարոյական, արաքինի, գեղարվեստով գլինես ճաշակավոր, հանքավոր և չապավոր մարդ։ Գիտություններով գլինես լուսամիտ մարդ։ Մարմնամարզություն, սպորտը, ֆիզիկական աշխատանքը, գեր ու խումի, քնելու չապավորությունը քեզ գտարցնեն երկաթի պես քաչարողջ ու երկարագյաց։ Վերոյշյալների հանրաքումարը քեզ գտարցնի կատարյալ։ Դու գլինես բիդանի քեզ և քո մերցավորին։ Սա է դիբար գյանքը և կատարելիությունը։ Հիշիր, որ Հայր Աստված է մեր իդիալը։ Ինչ վեհ խորհուրդ է։ Նիկողայոս Վարդապետ Դեր Ավետիքյան, 1918, Արարատի ժառանգություն գրքից։ Շնորհակալություն բաժանորդակրվելու մեր YouTube-յան կանալին, սխմելով subscribe։